Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հանակարի տաղավարում է Հայաստանի վարչապետի գլխավոր խորհրդական Արսեն Գասպարյանը, շնորհակալություն։ Պան Գասպարյան, արցախյան թեման է ամենաարդիականը, համանախագահները, որքան ես հասկանում եմ, մերժում են բանակցությունների ձևաչափը փոխելը և պնդում են կարգավորման այն սկզբունքները, որոնք գոյություն ունեին 10-15 տարիների ընթացքում։ Ես ճիշտ եմ հասկանում նրանց հայտարարությունը։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Համանախագահների հայտարարությունը, ես կարծում եմ, կարող է մեկնաբանվել շատ տարբեր ձև, ինչպես Երևանում, այնպես Բաքվում և Ստեփանակերտում։ Դրույթները շատ տարբեր են և իհարկե դա կազմվել է միջնորդների կողմից, որը ասենք ուրիշ հարց է, կխոսենք դրա մասին, բայց նրանց կոչը, որպեսզի զերծ մնալ ֆորմատը փոխել բանակցությունների, և հատկապես եթե ուշադրություն եք դարձրել, հայտարության մեջ նշված է, որ նրանք խրախուսում են Երևանի և Բաքվի միջև երկխոսությունը, որը կարծում են, որ շատ էֆեկտիվ է բանակցային գործընթացի համար, և միաժամանակ նրանք որպես միջնորդ կխոսեն մյուս կողմերի հետ, որը ի նկատի ունեն Լեռնային Ղարաբաղը և Ստեփանակերտը։ Իհարկե այս պահին ես ճիշտ ասած չէի սպասում, որ որևէ արտառոց նոր հայտարություն պետք է անեին համանախագահները, քանի որ նրանք միջնորդ են, և միջնորդը պարզ է, իր միջնորդական գործնեության մեջ պետք է փորձի ամեն մի կողմին, այս դեպքում մենք ունենք 3 կողմ, մի բան տալ նախնական, քանի որ սա նոր փուլ է սկսվում Հայաստանում քաղաքական մեր փոփոխություններից հետո, սա բանակցությունների նոր փուլ է, որտեղ մենք նաև ունենք մեր նոր մոտեցումները։ Բնականաբար դրանք ամեն մեկին, կողմերից ամեն մեկին, որպես միջնորդ, իրենց գործն են արել, ինչ-որ բաներ են փորձել տալ այդ հայտարարության մեջ, որը մի մասը բավարարի Հայաստանին, մի մասը Ղարաբաղին, մյուս մասը Ադրբեջանին։ Հա, դուք ասում եք նոր փուլ, բայց եթե մնում են այն սկզբունքները, ու չակերտներում վերցրեք մադրիդյան սկզբունքները, որոնք կային, ապա նրանք դեմ են ուրեմն նոր էջ բացելուն բանակցություններին։ Գիտեք ինչ, մենք մեր դիրքորոշումը այս պահին, ինչ որ կապված է Արցախի Հանրապետությանը հետ բերել բանակցությունների սեղան, շատ հստակ արտահայտել ենք բոլոր մեր բանակցություններում, ինչպես Եակամենսկի խմբի համանախագահների հետ հանդիպման ժամանակ, հանդիպումների ժամանակ, ինչպես էլ նաև մեր արտաքին քաղաքականության երկողմ կամ բազմակողմ բոլոր հանդիպումների ժամանակ։ Այսինքն 2018 թվականի մայիս ամսից, երբ եղավ մեր այս քաղաքական մեծ փոփոխությունը, աշխարհը լսել է, որ Հայաստանը պատրաստ է բանակցել, պատրաստ է շարունակել աշխատել ԵԱԿ-ի Մինսկի խմբի խաղագործընթացում, բայց պարտադիր է, որպեսզի Լեռնային Ղարաբաղը վերադառնա բանակցությունների սեղան։ Ընդ որում, սա մենք ինչ-որ նոր բան չենք ասում, ինչպես դուք գիտեք, 90-ական… Վերականգնում ենք, այսպես ասած։ Մենք վերականգնում ենք, և եթե ճիշտ եմ հիշում, 1995 թվականին եղավ ԵԱԿ-ի գործող նախագահողի ամփոփումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ, և այդ ամփոփման մեջ ԵԱԿ-ի գործող նախագահողը, հաստատելով նախկինում գոյություն ունեցող ԵԱԿ-ի բոլոր փաստաթղթերը, եվս մեկ անգամ վերահաստատեց, որ այս հակամարտության մեջ գոյություն ունի 2 պետություն, բանակցային կողմ, դա Հայաստանն է և Ադրբեջանը, և եվս մեկ հակամարտության կողմ, Լեռնային Ղարաբաղը։ Եվ այդ փաստաթղթի մեջ նույնիսկ նշված է, որ ամբողջ բանակցային գործընթացում այս 3 կողմը
Հայաստանը, Ադրբեջանը եւ Լեռնային Ղարաբաղը պետք է մասնակցեն ներառյալ մինչեւ Մինսկի կոնֆերանս։ Հիշում եք, այն ժամանակ այդպիսի մոտեցում կար, որ Մինսկի կոնֆերանսը պետք է գումարվի, այո, որտեղ պետք է լուծվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Հիմա մենք խոսում ենք ռեֆերենդումի մասին, բայց ուզում եմ ասեմ, այդ բոլոր փաստաթղթերում, որոնք եղել են 90-ականներին, Լեռնային Ղարաբաղը արցանագրված է եղել որպես բանակցությունների կողմ, առավել եւս, երբ որ ընդանում էին հրադադարի հաստատումից հետո, նախ հրադադարի հաստատմանը մի պահ վերադառնանք, այն միակ փաստաթղթերից մեկն է, որը իրոք այս խաղաղգործընթացում լուրջ առաջընթաց է արցանագրել եւ ստորագրվել է Հայաստանի, Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջեւ 94 թվականի մայիսի 12-ին, հետո եթե ճիշտ եմ հիշում, եւս մեկ անգամ վերահաստատվեց եւ երեք կողմն էլ ստորագրեցին, այսինքն այդ հրադադարի հաստատումից հետո, երբ որ ընդանում էին բանակցությունները մեծ քաղաքական պայմանագրի շուրջ, սկզբից ռուսական առանձին միջնորդության, հետո հիշում եք, միջնորդությունները միացան Ռուսաստան-Շվեդիա, դարձան համանախագահող եւ այլն, այդ ինստիտուտը աստիճանաբար փոխվեց, բանակցությունների սեղանի շուրջ նստած էին միջնորդը, Հայաստանի պատվիրակությունը, Ադրբեջանի պատվիրակությունը եւ Ղարաբաղի պատվիրակությունը։ Ձևաչափը պարզ է, պարոն Գասպարյան, խոսքը լուծման ծրագրի մասին է, նոր ծրագրի, թե այն ծրագրերի, որոնք արդեն քննարկվել են նախորդ իշխանությունների ժամանակ։ Ծրագիրը դեռ առայժմ հայտարարություն է, հայտարարություն է մամուլի համար, եւ պարզ է, որ որևէ միջնորդական առաքելության մեջ, հատկապես երբ որ խոսքը գնում է նման շատ զգայուն հակամարտության կարգավորման մասին, հայտարարությունը մամուլի համար կլինի ավելի նեղ եւ ավելի սեղ ձևակերպումներով, քան թե այն մեծ առաջարկությունները, որը միջնորդները կներկայացնեն կողմերին, բայց կարծում եմ, վերադառնալով այդ կետերին, որոնք ներկայացված են հայտարարության մեջ, որևէ նոր բան ես չեմ տեսնում, եւ միևնույն ժամանակ պետք է արցանագրել, այսինքն հիմա կարծում եմ, մեր դիվանագիտությունը պետք է շատ նպատակամղված աշխատի, որպիսի Ղարաբաղը որպես բանակցությունների կողմ անպայման վերադառնան, որում այստեղ շատ նոր բաների ասելու կարիք չկա, քանի որ միջնորդները իրենք գիտեն եւ իրենք են դա արցանագրել։ Ես կուզենայի ձեր ուշադրությունը 4 սկզբունքի վրա դարձնեի, որոնք պետականության էլեմենտներ են եւ ստանդարտներ։ Առաջինը դա բնակչությունն է։ Ղարաբաղում բնակվում է մոտ 150,000 մարդ եւ մշտական բնակչության մասին է խոսքը։ Երկրորդը դա սահմաններն են այդ միավորի, չէ՞, այսպես ասենք, քանի որ դեռ Ղարաբաղը ճանաչված պետություն չէ, այդ սահմանները գոյություն ունեն, Լեռնային Ղարաբաղը ունի բանել ավել ունի դրանից։ Երրորդը դա կառավարությունն է եւ պետական ինստիտուտները, որոնք կան, եւ չորրորդը իհարկե Լեռնային Ղարաբաղի իշխանությունների կարողությունները հարաբերություններ հաստատել արտաքին աշխարհի հետ, ուրիշ պետությունների հետ։ Այսինքն պետականության այս 4 ստանդարտները գոյություն ունեն Ղարաբաղում, եւ ես կարծում եմ, որ այս ամենը խոչընդոտ չի լինելու, որպեսզի մեր արտաքին գործերի նախարարությունը եւ ընդհանրապես մեր դիվանագիտությունը աշխատի եւ այս սկզբունքներով Ղարաբաղը որպես հակամարտության կողմ, որպես բանակցությունների կողմ շարունակի մասնակցի։ Դուք ասացիք, նոր բան չեք տեսնում այս ծրագրում, իսկ վտանգավոր բան տեսնում եք, այսինքն Ղարաբաղը շրջապատող տարածքների վերադարձ, այդ կետի մեջ վտանգավոր բան տեսնում եք, թե չէ։ Դրա մասին 20 տարի խոսել են Հայաստանի իշխանությունները, երբ որ վերջի, ասենք 98 թվականից, եկեք վերցնենք այս շրջանը, 98 թվականից մինչև 2018 թվականը, եւ երկրորդ եւ երրորդ նախագահի օրոք բանակցությունները, որոնք ընդցել են, դա եղել է մաս առաջարկ։ Ճիշտ էին նրանք, որ խոսում էին դրա մասին, այսինքն ինչպես կարող են չխոսել, եթե դու բանակցում ես ու փորձում ես հարցը կարգավորել, այդ տարածքները, որոնք միջնորդները կարծում են եւ կա ավտակության խորհրդի բանաձև, որով կոչ է արվում, որ Հայաստանի իշխանությունները իրենց ազդեցությունը դնեն Ղարաբաղի վրա, որպեսզի այդ տարածքները վերադարձվեն, դա միշտ միջնորդները դնելու են, որ առաջարկներին։ Մենք պետք է համաձայնենք դրան։ Դա
արդեն բանակցությունների հարցը նայես դու ինչ ես տարում այդ տարածքի դիմաց։ Տարբեր բանաձևեր կան, չէ՞, այսինքն տարածքներ կարգավիճակի դիմաց եւ փաստորեն որ նայում եք այս առաջարկի հերթականությանը, այնտեղ առաջի տողը գրված էր այդ Ղարաբաղից դուրս գրավյալ տարածքների վերադարձը, հետո չգիտես ինչի խաղապահ գործողությունը վերջում էր գրված։ Դա սովորաբար երևի դա այդ հերթականությունը այս պահին էական չի եղել մամուլի համար, բայց դրանք սովորաբար միշտ են դրվել, որովհետև երբ որ մենք տնդել ենք, որ այդ տարածքները շատ հարմար բուֆերային գոտի է եւ դա անվտանգության գոտի է, որպեսզի մենք կարողանանք վաղը կանխարգելել որևէ հարձակում Ղարաբաղի վրա, միջնորդների փաստարկը եղել է, որ խաղապահ գործողությունը կարող է փոխարինել եւ դառնա այն անվտանգության երաշխիքը, որպեսզի ռազմական գործողություններ չվերսկսվեն։ Այսինքն Հայաստանը մոտավորապես այս շրջանակներում է բանակցելու, Փաշինյանը այս շրջանակներում է բանակցելու Ալիևի հետ։ Գիտեք ինչ, նախ եւ առաջ մենք թվում է մենք ձևաչափի հարցը պետք է լուծենք, որպեսզի Ղարաբաղը վերադառնա բանակցությունների սեղան։ Իսկ միջնորդները ինչ կառաջարկեն եւ մեր մեկնաբանությունները ինչ կլինեն, դա արդեն ժամանակի հարց է։ Մենք անդադ խոսում ենք Ադրբեջանի ոչ կոնստրուկտիվ լինելու մասին, բայց նրանց դիրքորոշումը պետք է ասել հետևողական է։ Սաֆարովի արդարացումից, ապրիլյան պատերազմից, չգիտեմ, Երևանը գրավելու հայտարարությունից, նրանք միշտ նույն բանն են ասում եւ ասում են արավելագույնը կտանք բարձր ինքնավարություն Լեռնային Ղարաբաղին։ Արդյոք մենք պետք է լինենք զիջողական այս պարագայում եւ բողոքենք նրանց ոչ կոնստրուկտիվ լինելուց։ Բողոքելու կարիք բացարձակապես չունենք։ Եթե խոսքը գնում է զիջումների մասին, այդ զիջումները վերաբերում են ոչ մի կողմին, բնականաբար զիջումները պետք է լինեն երկու կողմին, երկու կողմից, այսինքն առայժմ զիջումների մասին խոսելը դեռ վաղաժամ է, քանի որ սա նոր փուլ է եւ ինչպես ես ասացի, մենք արցանագրել ենք Արցախի վերադարձը բանակցությունների սեղան, դա պետք է լինի այս պահին կարևորը, քանի որ վարչապետը արդեն հայտարարել է, որ ինքը կարող է խոսել Հայաստանի անունից, որովհետեւ նրան ընտրել է Հայաստանի ժողովուրդը։ Ղարաբաղի ընտրյալ ներկայացուցիչները, դա հարցի ուրիշ կողմն է։ Դա մեկ, երկրորդն էլ Ադրբեջանի կողմից դուք ասում եք, որ նրանք զիրքորոշումը հետևողական է, հատկապես ինչ վերաբերվում է կարգավիճակին եւ այլն, բայց այնտեղ ուրիշ խնդիր էլ կա, ներքին խնդիր էլ կա, որովհետեւ Ադրբեջանը միշտ փորձել է իր ներքին խնդիրները գցել արտաքին թշնամու վրա։ Տեսեք, Ադրբեջանում այսօր ասենք ամսական մարդկանց աշխատավարձը կարող է լինել մոտ 155 մանատ, որը եթե փոխեք դոլարի էկվիվալենտի կլինի մոտ 90 դոլար, այսինքն մարդիկ ապրում են օրը 3 դոլարով Ադրբեջանում։ Այս սոցիալական եւ տնտեսական խնդիրները, որոնք գոյություն ունեն Ադրբեջանին, միշտ Ադրբեջանի ղեկավարությունը փորձել է գցել արտաքին թշնամու վրա, հայերի վրա, ասելով, որ այս խնդիրները կլուծվեն, երբ որ Ղարաբաղի հարցը լուծվի։ Իրականության մեջ այդ նոմինալ պատերազմի մեջ լինելը, ստատուս կվոն, նույնպես ձեռ է տվել նրանց, որպեսի պահեն այդ սոցիալական եւ տնտեսական խնդիրների լուծումը, որոնք չեն կարող լուծել, եւ գցել արտաքին թշնամու վրա։ Այսպեսի դիրքորոշում է հայտնում նաեւ այս տաղարում, որ նրանք խոսում են ուժի դիրքերից, եկեք մենք էլ խոսենք ուժի դիրքերից։ Նրանք առավելապաշտ են իրենց պահանջներում, եկեք մենք էլ առավելապաշտ լինենք, ասենք, որ մենք էլ ուզում ենք, որ Արցախը միանա Հայաստանի։ Դա արդեն խոսվում է ու միշտ խոսացել է վերջի 20 տարվա մեջ։ Ես կարծում եմ, որ դարեր շարունակ, այո, ռազմական ուժը միշտ գերակայել է միջազգային հարաբերություններում, այսօր էլ դա չի փոխվել, բայց այսօրվա աշխարհում բացի ռազմական ուժից չափազանց կարևոր է, որպեսզի Հայաստանը կարողանա ինտեգրացվել միջազգային տնտեսության մեջ։ Եվ ոչ միայն Հայաստան, այլ նաև մենք պետք է օգնենք Ղարաբաղի զարգացմանը։ Օրինակ շատ ողջունելի է, երբ որ մեր անվտանգության խորհրդի նիստը տեղի է ունենում Արցախում։ Ես կարծում եմ, որ հոյակապ կլիներ, եթե մեր ավանդական կուսակցությունները, օրինակ դաշնակցությունը, ռամկավարները, հնչակյանները իրենց ժողովները անցկացնեին Շուշիին կամ Ստեփանակերտում, բայց հաճախ անեին, ոչ թե մեկ անգամ, երկու անգամ։ Ես հասկանում եմ, որ Բեյրութ ու Փարիզը լավ քաղաքներ են, բայց շատ կարևոր է, որպեսզի մեր կուսակցությունները ավանդական հայկական լինեն Ղարաբաղում, կոնֆերանսներ անեն, նաև մեծ դեր ունեն մեր արվեստագետները, երաժիշտները, որպեսզի Շուշիում եւ
Ստեփանակերտում պարբերաբար միջոցառումներ անցկացվեն, նույնպես օրինակ Ավրորա հումանիտար ծրագիրը շատ լավ կլիներ, եթե ասենք, չգիտեմ, տարիներից մեկում անցկացվեր Շուշիում կամ Գանձասարի պես արժեք ունենք Ղարաբաղում, եւ կարծում եմ, որ 13-րդ դարի չքնաղ արժեքներից է, որ կարող, կարծում եմ, մեր առաքելական եկեղեցին էլ կարող է շատ միջոցառումներ անցկացնել Շուշիում եւ Ստեփանակերտում, եւ ընդհանրապես հայությունը, որ սկզբից միշտ ակտիվացնի կյանքը Ղարաբաղում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հեռանկարի տաղավարում էր Հայաստանի վարչապետի գլխավոր խորհրդական Արսեն Գասպարյանը։